Բարելույս բարեկամներ։ Սկսում ենք մի հաղորդաշար, որը վերնագրված է ուրբաթախոս եւ քչախոսության առումով եւ պարբերականության առումով մենք հանդիպենք ամեն ուրբաթ։ Ես հասկանում եմ ձեր դժգոհությունը, ավելին համաձայն եմ ձեզ հետ, որ ինչի եք այսքան խոսում։ Եթերը լցված է կեղծ օրակարգով։ Այս ինֆորմացիոն աղետի պայմաններում ինչ իմաստ ունի հերթական խոսակցությունները։ Մանավանդ, որ ոչ ոք այլևս չի վստահում, խոսքը արժեզրկվել է, համատարած հուսահատություն, հավատի բացակայություն, իսպառ, ես դա շնորհակալությամբ եմ ընդունում, որտեղ այսօր այդ ամեն ինչին հակազդելու համար պետք են համարժեք գաղափարներ։ Սովորական ճանապարհները ոչ միտեղ չեն տանում։ Իսկ այսօրվա քաղաքական դաշտի ամլությունը երևակայության պակասը ուղղակի զարմացնում է։ Բարեկամներ, դավաճանությունը, այս դավաճանական այսօրվա իրողությունը հանդուրժել է։ Եվ առավել դավաճանությունը այդ ամեն ինչը գիտակցելով չփորձել դրան հակադրել այն իրական մեծ պահանջները, որ բոլորս մեր մեջ արհեստականորեն մերձնում ենք։ Մենք առաջերտին դա հոգևոր դաշտում պիտի կայացնենք, որովհետև նախ հոգին սպանելով են, որ կարողանում են հետո երկիրը, պետությունը, ազգը ոչնչացնել։ Եվ այս առումով ես հավատացնում եմ, որ մշակութային, ինչքան էլ հիմա թվա թե ինչից ենք խոսում, իրոք այդ մշակութային շերտը, երբ որ դատարկվում է, տարածքը լցվում է հենց դավաճանությամբ, չարությամբ, թշնամանքով, պառակտվածությամբ, եւ դա միայն, ելի եմ կրկնում, ամենակարևորը, այդ կեղտաջրին իրոք համարժեք հզոր գաղափարները հակադրելն է։ Եվ ինչպես ասվեց, առաջին հերթին խնդիրները լուծվում են հոգևոր դաշտում։ Ուրբաթախոս հաղորդաշարը հոգևոր մշակութային հաղորդաշար է։ Ես էլի հասկանում եմ ձեր դժգոհությունը, ինչ իմաստ ունի այսօր խոսել մշակույթի մասին, բայց ես խնդրում եմ փորձենք մինչև վերջ լսել։ Մշակույթի ինքնաբավ չի լինում, դա որոշակի երկիր է պայմանավորում։ Խոսենք այդ երկրի մասին մի քանի խոսքով, չնայած թվում է ամեն ինչ ասված է։ Բայց տեսնենք, ինչ ունենք այսօր։ Հարցը արդեն սխալ է, որովհետև մենք ոչինչ չունենք։ Մենք երկար տարիներ ունենք թվացյալ պետականություն, իսկ վերջի 30 տարում մենք իսպառ մսխեցինք այդ պետականության գաղափարը եւ ամենատխորը մենք այսօր ինչ ասեմ, մոտավորապես այսպես, եթե վերջի 30 տարում հիմնականում մենք փորձում էինք հրաժարվել հայրենիքից, հայրենազրկվել հոգևոր դաշտում, կտրել մեզ մեր ինքնությունից, մեր մշակույթից, մեր պատմությունից, մեր լեզվից, նոր իշխանությունը շատ ավելի արդյունավետ է գործում, այսպես ասենք, գլխացավից ազատվելու ամենաարդյունավետ միջոցը գլուխը կտրելն է, եւ հայրենասիրությունից ազատվելու ամենազորեղ միջոցը հայրենազրկումը, ինչը մեծ հաջողությամբ իրականացվում է այսօր, եւ այս ընդհանուր մեծագույն աղետալի խնդիրներին մենք պիտի հակադրենք համարժեք գաղափար, եւ երբ որ նաեւ դժգոհում են, որ ժողովուրդը անտարբեր է դարձել, չի իմբոստանում, մեղադրել չի կարելի։ Դա էլ շնորհակալությամբ պիտի ընդունենք, որովհետև դա էլ ինքնապահպանման բնազդ է։ Այսօր արդեն անթույլատրելի է հերթական անգամ հավատալ ու հիասթափվել։ Այսինքն մեզ այսօր պետք է հզոր գաղափարը, որը հակազդելով այս մեծ աղետներին, նաեւ ժողովրդի մոտ հավատ ներշնչի։ Այդ առումով իհարկե երկու խոսքով ես չեմ կարող չանդրադառնալ մեր հռչակած հայքի ծրագրին, որովհետև այս դեպքում այդ գաղափարը մեկը պետք է լինի։ Այսօր ամբողջ աշխարհը կանգնած է փոփոխությունների շեմին եւ նոր քաղաքակրթության պատվերը հնի արդեն չլինելը պայմանավորված է այս քաոսով, պատերազմներով, որը պատահական չի, որ առաջինը հենց մեզ մոտ արտահայտվեց եւ այս դեպքում ամենատխորը նա է, որ մենք փորձեցինք անգամ մեր դաշնակիցներին, որտեղ մենք էլ տրվեցինք այդ կեղծ համակարգին։ Երբ որ մենք մեր ինքնությունից բխող պատմական առաքելությամբ պիտի կանգնեինք նոր աշխարհի, նոր արժեհամակարգի պահպանության դիրքերում, այս դեպքում արդեն կայացման դիրքերում, եւ դրա խնդիրը պիտի լուծեր հայքը։
Մենք տեսնում ենք, թե ինչքան մեծ է ժողովրդի հակակրանքը, անգամ այս հայրենադավության դեմ ըմբոստությունը էլի չի կայանում, որտեղ մենք վախենում ենք վերադառնալ նույն այն համակարգին, որտեղ հիշում եք կաշառակերություն, այդ օլիգարխիկ համակարգը, մի խոսքով այդ մեռած աշխարհը այսօր ոչինչ չունի անելու։ Եվ այս նորերը, ճակերտավոր նորերը, այդ նույն երևույթի շատ ավելի գռեհիկ արտահայտությունն են։ Այսպես ասեմ, մեղսավոր հոմմեղսունակների իշխանություն, որի խնդիրը հայրենադավ, հայրենազրկման ամեն գնով իրենց տերերին հաճոյանալն է։ Այս ամեն ինչը նոր չի, ասելիքի հիմնական պահը նա է, որ մենք պիտի կառուցենք նոր քաղաքակրթական համակարգ։ Մենք դրա պատվերը պիտի տանք եւ դրա շուրջ համախմբենք մեր իրական դաշնակիցներին, որտեղ այդ պայքարը այսօր ամենուր է։ Եվ հիմա այս խոսակցությունը միայն մի բան է հետապնդում, կայացնել նախ այդ մեր իրական ինքնության, վաղվա քաղաքակրթության իրական մշակութային դաշտը։ Որտեղ այսօր ամենատխորը նա է, որ ընդդիմություն, իշխանություն, բոլորը այդ կեղծ համակարգի մեջ են, կարծեք թե բոլորը նույն շախմատի տախտակի վրա շարված ֆիգուրներ են, ընդ որում սխալ դասավորված, որտեղ չգիտեն, որ ֆիգուրը ինչ քայլ է անում։ Եվ այս շախմատային պարտիան դատապարտված է, որովհետև քայլերն էլ սպասում են, թե ով որտեղից կհուշի։ Չկա որևէ սեփական նախաձեռնություն։ Եվ այս պայմաններում էլի այս հզոր դատարկ տարածքին հակադրվելու միակ ճանապարհը այն նոր համակարգն է, որը մենք ընկալում ենք որպես համայն հայության կողմից ստեղծվող նոր աշխարհով մեկ ծրված հայության հավաքական, այսպես ասեմ, նախ հոգևոր կայսրություն։ Ավելի նվազ խնդիր մենք այսօր չենք կարող լուծել։ Մենք պիտի կարողանանք այն մեր բոլոր ուժային ռեսուրսները, հոգևոր, մշակութային, գիտական, ռազմաարդյունաբերական բոլորը միավորել եւ վերջապես կայացնել այդ երկիրը։ Եվ վերջապես այս պահին ես հիմա անդրադառնում եմ մեր խոսակցության ուրբաթախոսի հիմնական ասելիքին։ Այս տասնամյակներում արդեն ակնարկ եղավ, որ հիմնականում երկիրը հայրենազրկելու հիմնական միջոցը դա հոգևոր դաշտը, լեզուն, մշակույթը, գիտությունը ոչնչացնելն է։ Այսօր մենք կանգնած ենք այդ զրոյական տարածքում։ Եվ դա լավ է նաև նրանում, որ հերթական ցանկացած արժեք դատապարտված է, եթե դա չի լուծում գերխնդիրներ։ Եվ այդ առումով մեր այսօրվա առաջարկն է ուշացումով ժամ առաջ կայացնել մեր իրական բարձրագույն քաղաքակրթական համակարգի համարժեք հոգևոր դաշտը։ Մենք ժամանակին դա հրապարակեցինք Զվարթնոց ծրագիր անվամբ, այսինքն այսօր ստեղծել այն երկրի հոգևոր մոդելը, որտեղ ուզում ենք վաղ ապրել։ Հիմա այդ խնդիրը առավել արձիական է եւ առավել մեծ գաղափարական, գեղարվեստական հզոր ասելիք է պահանջում։ Եվ այս պահին ես համարձակվում եմ այդ հայտարարությունը անել, որ բոլոր այն անձինք, անկախ տանիքից, անկախ սեռից, անկախ մասնագիտական կրթությունից, ովքեր զգում են, գիտակցում են մշակութային նոր պահանջների, բարձրագույն վեհ գաղափարների անհրաժեշտությունը, դրան ծառայելու առաքելությունը, եկեք համախմբենք եւ փորձենք ի հեճուկս աշխարհի տերերի, էլ չեմ խոսում մեր իշխանությունների, որոնք բնականաբար, եթե անգամ ուզենան, նման քայլ ի վիճակի չեն անել, որտեղ այդ բոլորը կեղծ դաշտում է եւ ընդդիմությունը եւ իշխանությունը ամբողջ այդ քաղաքական համակարգը այսօր ծառայում է այն քաղաքական մոդելին, որը արդեն գոյություն չունի եւ հին մեթոդներով նոր աշխարհ չի կառուցվի եւ քանի որ ամեն ճշմարիտ արժեք նախկայանում է հոգևոր դաշտում, եկեք այսօր ստեղծենք այդ մշակույթի դաշտը։ Այստեղ արդեն մեզ պետք չի դրսի ուժեր, օգնություն, իհարկե ցանկալի կլինի համահայկական դաշտում մեր նաև սփյուռքի եղբայրների հետ համագործակցությունը ստեղծել համազգային համահայկական կինոստուդիա։ Ես առաջերտին թատրոնն եմ կարևորում, որտեղ դա այսպես նաև սոցիալական միավոր է, որը իր շուրջը համախմբելով այդ հանդիսատեսի հետ միասին ինքը քաղաքակրթական նոր մոդելի լիցքը կարող է տալ բոլոր ոլորտներին։ Եվ այսպես ես առաջարկում եմ այն մարդիկ, այն երիտասարդները հատկապես, ովքեր ցանկություն ունեն,
ովքեր դժգոհ են այսօր, ամբոստ են այսօրվա իրենց մատուցող հոգևոր կերակրից, եկեք գտնենք իրար, համախմբվենք եւ հենց ինչ ասեմ, հենց այսօր կայացնենք այդ թատրոնը։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ դա ոչ միայն անհրաժեշտություն է, դա այսօր գուցե մեր վերջին հնարավորությունն է, որտեղ վաղը այդ ուժերն չեն լինի, վաղը այդ պահանջը կրողներներ չեն լինի, որովհետև մեր թշնամին հոգին ոչնչացնելու ասպարեզում գործում է շատ արդյունավետ։ Բայց քանի որ ճշմարտությունը, երկնքի արկայությունը միշտ ուժեղ է, ցանկացած կեղծիքից, եկեք այսօր կայացնենք այդ ճշմարտությունը։ Ուրեմն, բարեկամներ, ես սպասում եմ ձեր արձագանքին։ Մենք առաջիկայում բոլոր արձագանքողների հետ կհանդիպենք։ Այդ ճշմարիտ թատրոնը դա ստեղծագործական խնդիր չի ընդհանրապես, դա հենց այդ երկրում ապրելու հավատամք է, եթե դուք կրում եք ձեր մեջ այդ երկիրը, դա ընդհանրապես այսպես հաճելի առաքելություն է դառնում։ Եվ այսպես սպասում եմ ձեր արձագանքին, առաջերտին կայացնենք վաղվա երկրի թատրոնը, ասելիքը հսկայական է, նյութերը ահռելի, ամեն ինչ այսօր պիտի արժևորենք այդ նոր համակարգի լիցքերով։ Դրա հնարավորությունը կա, դա միայն մեզնից է կախված, ամեն մեկը ձեր մեջ տեսեք այդ երկիրը, տեսեք այդ երկրում ձեր թատրոնը, այնտեղ ձեր անելիքը եւ բոլոր այդ մարդկանց հետ ես սպասում եմ ձեր արձագանքներով է պայմանավորված մեր հաջորդ արդեն կենթանի հանդիպումը եւ մեր ուրբաթախոսի շրջանակներում մենք հաշվետու կլինենք, եթե մենք առաջին հերթին կարողանանք այդ տարածքի խնդիրը լուծել, ես ձեզ հավատացնում եմ, մի ամսվա ընթացքում թատրոնը կգործի իր խաղացանկով եւ այդ թատրոնի հիմքի վրա մենք կձևավորենք նաեւ վաղվա երաժշտական, կերպարվեստի, կինոյի, մի խոսքով այդ մոդելը ինքը իրենով կպայմանավորվի նոր երկրի մշակույթի արժեհամակարգը։ Ես ուզում եմ յուրաքանչյուրս մեր մեջ տեսնի այն ոգեղեն հզոր լիցքը, որը միավորելով մենք միայն կարող ենք կայացնել մեզ, մեր ինքնությունը, մեր երկիրը, մեր վաղվա լուսավոր ապագան։